Շուշիի հանձնման հետ կապված կոմանդոսը իհարկե մեկնաբանություններ տվել է, բայց կուզեի նաև խորհրդի կազմի նիստերի ժամանակ կամ մասնավոր շրջապատում, հա, իր ընկերների շրջապատում կարող եք մանրամասնել, թե ինչպես է կոմանդոսը տանում, հա, այս իրողությունը։ Կոմանդոսը այն բացառիկ հայորդիներից էր, ով շատ չէր խոսում, այդ թվում նաև այդ տխուր փաստի վերաբերյալ, փոխարենը նա և կոչ հնչեցրեց, որին բոլորը զինվորագրվեցինք, և ինքը կատարեց առաջի քայլերը, և ասում են հին ասացված կա, վշտից դուրս գալու լավագույն ձևը քայլ անելն է, գործողություն անելն է, և այս պարագայում կոմանդոսի ձեռնարկածը լավագույն օրինակն է, մենք հավատացած ենք, որ Շուշիի վերաազատագրումը լրիվ իրատեսական է։ Մենք իհարկե ունեցել ենք նաև առանձնազրույցներ, ես ձեզ կարող եմ ասել, որ կա ոչ միայն ռազմական ազատագրման, այլ նաև այլ տարբերակներ, բայց դրա համար համախմբվածություն է պետք, պետք է, որ մենք միաբան լինենք, պետք է, որ մենք այն կեցվածքը չունենանք, ինչ մինչև այս արհավիրքը, այսինքն մասնատվածությունը պետք է հաղթահարենք, և մի փոքր փակագիծ էլ փորձեմ բացել, թեև մոտ ժամանակներս մենք կներկայանանք հանրությանը, արդեն ծրագրով, բայց կառուցվածքային առումով կայացել է քաղաքացիական խորհուրդը, գործում են 12 հանձնախմբեր, որոնցից յուրաքանչյուրը, ինչպես Սուրեն Գրիգոր արդեն նշեց, յուրաքանչյուրը իր ռեսուրսները մոբիլիզացրել է, և այս զորաշարժը շարունակվելու է, ունենք փայլուն օրինակ, երբ մեր գործընկեր կազմակերպություններից մեկը ավելի հարուստ ռեսուրսներ ունի, օրինակ մշակույթի ասպարեզում և այլն, մենք չենք դիտում, թե իմն է, թե քոնն է, համատեղ ենք մենք մեր բոլոր ռեսուրսներ օգտագործում, և սա լավագույն օրինակն է, որ մենք կարողանանք նոր մշակույթ ձևավորել, ոչ թե անձի շուրջ, ոչ թե անձեր անփոխարինելի, այլ գաղափարի շուրջ, թիմային աշխատանք, հավատացեք, որ դա մեզ հաջողվել է։ Հասարակական կազմակերպության։ Այլ հարցեր, խնդրեմ։ Արդեն նշեցի շնորհակալություն հարցի համար, արդեն նշեցի, որ համախմբում գնում է և համախմբում են 3 հիմնական հարթություններով, և անհատ մարդիկ են միանում մեզ, և հասարակական կազմակերպություններ կամ պարզապես նախաձեռնություններ, անգամ կուսակցություններ, նպատակ դնել ընտրություններին մասնակցելը կարծում եմ շատ, այսպես ասեմ, շատ մեղմ ասած, էժան արժեք կարող է դիտվել, մեր նպատակը վաղվա Հայաստանն է, ազգային պետության ձևավորումը, բայց խուսափել ընտրություններից ոչ մեկին պետք չէ, այդ թվում և քաղաքացիական խորհուրդը բնականաբար ունի իր դիրքորոշումը, ես այսօր չէի ուզենա դրան անդրադառնալ, որտև պատե պահը չէ, բայց բնականաբար մեր մասնակցությունը կարող ենք ասել, որ կլինի այս ընտրություններին ևս, իհարկե դա նվազագույն այսպես քայլերի մեջ է դիտվում, բայց դրանով բնավ չի կարող սահմանափակվել։ Ուրեմն հիմնական մոտեցումը և տարբերությունը այսօրվա առկա խնդիրներին և այն խնդիրները, որոնք անվերապահորեն մեր առջև են գալիս աստիճանաբար, մեզ ստիպում են մտածել մարտավարական և ռազմավարական տեխնոլոգիաներով։ Մեր ընտրությունները այսօրվա մեզ համար այնքան կարևոր են, որքանով նրանք ռազմավարական համակարգի ձևավորման մեջ դեր ունեն, որքանով են նրանք խնդիր կատարում պետականության ձևավորման օրինական ճանապարհը, փոփոխությունների կատարման օրինական ճանապարհը,
այն օրենսդրական համակարգը, որը գործում է, այն օրենսդրական համակարգի մեջ դերությունները, որոնք մենք տեսնում ենք, որոնք պետք է նաև դա օգտագործենք հաջորդ քայլերում շտկումների համար, այս բոլոր դիտարկումներով անհրաժեշտ են ընտրությունների ընթացակարգերը, որպեսզի այն կատարելագործելով հաջորդ քայլերում կարողանանք ռազմավարական խնդիրներ լուծել մարտավարական էտապներով։ Շնորհակալություն։ Տիկին Ալաբերդյանը խոսք ունի։ Ճիշտ ասած, ես կցանկանայի անդրադառնալ հենց Արկադի Տեր-Հատեվոսյանի կերպարին, բոլորիս կխնդրեի, որ մեր մեջ նա մնա իր կենդանի հոգով։ Ինձ համար որևէ ձևով ընկալելի չէ, որ այն ամենը, ինչ արել է կոմանդոսը, իր հետ պետք է վերանա։ Դա բացարձակապես ինձ համար ընդունելի չէ։ Ես կարդացի մի քանի այդպես արտահայտություններ, ցավակցություններ, կարծես թե կա դրանց մեջ այդպիսի միտում, որ մեզ հետ կմնա անունը, ոչ, մեզ հետ կմնա նրա բոլոր արածը, և մեր սուրբ պարտականությունն է շարունակել այն, ինքը ինչ-որ ինքը ուներ իր պայծառ գաղափարներով, ես համոզված եմ, որ դրանք ամբողջը իրականանելի են։ Եվ այստեղ է, որ ես այն նույն գաղափարը, որը հետո 10 դեկտեմբերից ասում եմ, համոզված եմ։ Դա շատ լավ է, որ կան տարբեր խմբեր, որոնք որ ունեն ծրագրեր, որոնք որ ունեն այդ էներգետիկան պայքարելու բացասական երևույթների դեմ։ Իմ առաջարկությունը շատ հին է, դա ունենալ այսպես կոչված կլոր սեղան, որտեղ այդ բոլոր ներկայացուցիչները առնվազն 1-2 գաղափարի շուրջ ունեն հստակ մոտեցումներ և իրար հարստացնեն և իրար ուժեղացնեն, այլ ոչ թե մեկը մյուսի, այսպես ասած, բաց կողմերը նշելով թուլացնի։ Ես էլի եմ համոզված, որ հայությունը դեռ չի ցույց տվել իր իրական այն ներուժը, որ ունի, չի ցույց տվել։ Մենք ունենք այդ առաքելությունը և մերն է այն պայծառ ապագան, որը պետք է մենք կառուցենք միասին։ Դա է ինձ համար կոմանդոսը, թե անցյալում, թե այս վերջի օրերին և թե ապագայում։ Խնդրեմ, եթե մեր կայքը, եթե այցելեք, Facebook-ում էլ կարող եք տեսնել, պահը կգա, ինչպես ասեցի, կներկայանանք անպայման հանրությանը, բայց կարգախոսը միանգամից ասեմ, որ համախմբված հայություն, հզոր Հայաստան, սա է, շատ պարզ բանաձև է, պարոն Օհանյան, խնդրեմ։ Երկու բառ զերծությամբ ես ասեմ, մենք մոտ 5 տարվա չափ շարժեր հարաբերություն ենք ունեցել Արկադի Իվանչի հետ և հիշում եմ ամսի 11-ն էր, նոյեմբերի 11-ը ամբողջ երկիրը ազգը կաթվածահար վիճակում էր այդ Քարաբաղից համաձայնագիր, թե հայտարարություն կոչվածից հետո և զանգեց, բա որ տեղ ես, թե ես հրազդանում եմ, ապում ասեցի հրազդանում եմ, ասեցի շատ արինձ մոտ։ Ճիշտ ասած, ես դժվար էի պատկերացնում այդ պահին տեսնել, ինչ վիճակում կլինի Արկադի Իվանչը, մեր սիրելի կամանդոսը, ու ինչքան հնարավոր է արագ եկա հասած տեղ, և արդեն ժողովրդ հավաքվում էր այստեղ, այսպես տարիրային ժողով կայացա, մոտ մի 100 չափ մարդ էր հավաքված, կարևոր դաշտից եկածներ էին, տարբեր մարդիկ էին, շատ ցենց հախոր վիճակ էր, ինքներ շատ դժվար էր խոսում, բայց այդ, որ ասում եք քաղաքական կտակ, ռուսերեն գրել, այս սա է, որ կարող էր նկարել, ստորագրեց, տվեց, ասեց, սա վերցրու, ես այսպես եմ համարում ելքը
այս դժվարին իրավիճակից, ես կարդացի ծանոթացի եւ հասկացա, որ ինքսիրում էր ասել, որ ես զինվորական եմ, ինձ մենակ ծանաբեռնեք զինվորական հարցերով, քաղաքականության մեջ մի մտցրեք, տեխնոլոգիական հարցերով մի ծանաբեռնեք, շատ համեստ էր, շատ մատչելի եւ դրանում նույնպես նրա մարդկային մեծությունն էր. Ես կարծացի վերսկացա ոչ միայն բարձրակարգ տաղանդավոր զորավար էր մարտի դաշտում. Այդ բարդ իրավիճակում նա կարողացավ ըմբռնել անմիջապես կայծակնային արագությամբ եւ կայացնել այնպիսի որոշումներ, որոնք իրոք իզորուին այս դժվարին ավելի քան պատասխանատու ժամանակաշրջանում ազգի համար, պետության համար կայացնել բախտորոշ եւ կարևոր որոշումներ։ Անհրաժեշտությունից բախած որոշումներ, որոնք իրոք երկիրը այս անդունդի եզրից արդեն փոսի մեջ հայտված դուրս կբերեին։ Իհարկե, ես անմիջապես ընդունեցի նրա առաջարկությունը եւ մեր ամբողջ թիմով արձագանքեցի կստրատ այդ նոյեմբերի 11-ի ժողովից եւ այդ պրոցեսը գնաց կազմական շրջանում մի թեթև տարերային բրույթ կներ, բայց պրոցեսը տարավ արդեն կազմակերպացության այն աստիճանին, որ մենք այսօր քաղաքացիական խորհուրդ ունենք որպես մոդել, այն իր առաջարկած մոդելը, որ ինքը մտածել էր մտքի մեջ եւ առաջարկել, որ պետք է ստեղծվի այդ կառույցը, որտեղ ընդգրկվեն ազգի լավագույն ծավակները։ Այսպես եւ նրա այդ ժողովրդականությունը, նրա նվիրյալ լինելը իր հայրենիքի ծառայելու խնդրին բոլոր մակարդակներում եւ բոլոր ձևաչափերով եւս մեկ անգամ դրսեւորեց այս քաղաքական կտակ գործածի մեջ, ու ես շատ եմ խնդրում, որպես մեր քաղաքացիական խորհրդի համանախագահ մեկը, իր մերձավորագույն զինակիցներից մեկը, որ իր անունը հատկապես սոցիալական դաշտերում չշահարտվի տարբեր նպատակներով։ Բոլորս էլ հասկանում ենք, քաղաքական պրոցեսներ են գնում, ընտրաշավ է կարծես թե սկսվում, բոլորին խնդրանք հորդոր։ Նա ասել է այն, ինչ որ ասել է, ոչ ավել, ոչ պակաս, դուք էլ արդեն ծանոթացաք, իմացաք։ Ավելին ընդքերը ոչ մի տեղ, ոչ մի պարագայում, ոչ մի մակարդակում թույլ չտրվի։ Հանուն նրա պայծառ անվան։